Գնահատական է պայի կայսրվա բողոքիացանի ընթացքում ոստիկանության գործողության է թիմարդը։ Ոստիկանությունը շարունակում է կատարել գերագույն գլխավոր խեղկատակի հրահանգները, չի ապահովում քաղաքացիների խաղաղ քաղաքացիական անազանություն անելու իրավունքը։ Որևէ մեկը մեզ չի կարող լրացնել, քանի որ Հայաստանում ապրում են արժանապատիվ մարդիկ և թույլ չեն տալու, որպեսզի հայրենիքը ծախած, Թուրքիայի առջև ծնկի եկած մարդը ղեկավարի մեր հայրենիք։ Երեք դուք տեսաք ինչ կատարվեց։ Ադրբեջանում զինվորական շքերթի ժամանակ հայտարարում են, որ մենք դեռ պետք է գրավենք Սևանը, Երևանը, Զանգեզուրը, իսկ Նիկոլ Փաշինյանը իր մամուլի խոսնակի միջոցով պատասխանում է, խախտում եք պայմանավորվածությունը և դրանով տարածաշրջանում անկայունություն եք ստեղծում։ Իսկ այս մարդ ինչ իրավունք ունի ղեկավարի մեր ժողովրդին։ Ինքը առաջնորդում է ջեպկիրի հոգեբանությամբ, ամեն առավոտ արթնանում է, մտածում է մեր ժողովրդին այսօր ինչ խափի իր իշխանությունը պահելու համար։ Հետևաբար վարկյան առաջ պետք է հեռանա, որովհետև դա անհրաժեշտ է մեր երկրի, մեր ժողովրդի և պետականության։ Պարոն Սաղաթելյան, արդեն տևական ժամանակ է, որ անհնազանդության ակցիաները, բողոքի ակցիաները ցույցեր եք անցկացնում, այս պայդրությամբ կարող եք ասել արդյոք նոր գործողություններ, նոր մեթոդաբանության մասին որոշակ տվյալներ կարող եք հաղորդել, արդյոք նախատեսում եք որոշակի այլ քայլեր դիմել, որտեղ ամեն առավոտ, ամեն յուրաքանչյուր օր լինելու է բողոքի խաղաղ քաղաքացիական աննազանության ակցիաներ, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Ինքը չունի լեգիտիմություն, ինքը չունի աջակցություն, իր շուրջ մնացել են մի քանի սադրիչներ, իր կուսակցության անդամները ևս տատանվում են, ևս գիտակցում և հասկանում են, որ չեն կարող լինել Նիկոլի ձեռքի գործիքը, և իրեն հաշված օրեր է մնացել։ Եթե ինքը դա չգիտակցի, չհասկանա ու շարունակի կարճած մնալ իր աթոռին, վերջնականապես մեր պետությունը կտանի փլուզման։ Հետևաբար մենք թույլ չենք տալու, պետք է հեռանա և վերջ։ Ինքը մնալու որևէ շանս չունի։ Եթե ինքը իր հույսը դրել է այնց ծերունի ավազակի, շիշ բռնողի, չգիտեմ ինչի, ասենք սադրիչների վրա, ինքը չի կարա մնալ, ինքը հեռանալու է։ Հրաժարականի միգուցե նաև արտահերթ ընտրությունների կազմակերպման հարցեր հետ կաված եղել է, առաջարկ կլոր սեղանի շուրջ շավակել։ Մենք իր հետ սեղանի շուրջ կարող ենք նստել մի հարցով, քննարկելու իր հեռացման պայմանները, ուրիշ որևէ բանակցություն այդ ազգադավի հետ մենք չունենք անելու։ Երբ որ ինքը հայտնի այդ օրակարգով բանակցություն, մենք պատրաստ ենք և այդ հարցի շուրջ սիրով կբանակցենք։